Ինչ եք կարծում, սրանք կադրեր են «Սարսափ» ֆիլմից։ Չէ, ժողովուրդ ջան, սրանք կադրեր չեն որևէ «Սարսափ» ֆիլմից։ Իրականում սրանք Սյունիքի մարզի Վաղատին բնակավայրի դպրոցի լուսանկարներն են, ի դեպ 2017 թվականի դրությամբ։ Այսինքն մինչև 2017 թվականը Վաղատինի երեխաները ստիպված էին այս մեղմ ասած անմարդկային պայմաններում կրթություն ստանալ։ Իսկ իրականում սրանք նաև Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի, նրանց մերձավոր շրջապատի, նրանց հետ իշխանություն կիսող տաշիր Սամոների վերաբերմունքն էր Սյունիքի հանդեպ, Սյունիքի երեխաների հանդեպ, Հայաստանի Հանրապետության հանդեպ, կրթության հանդեպ և Հայաստանի Հանրապետության այն ապագայի հանդեպ, որի մասին անընդհատ դրոշակ ծածանելով խոսում են։ Փառք Աստծո, այս դպրոցն էլ չկա, սրա փոխարեն նորն ենք կառուցել։ Ի դեպ, կառուցել ենք ոչ միայն դպրոցը, այլ նաև դպրոց տանող ճանապարհը։ Բարով վայելեք, սիրելի վաղատինցիներ։